Հաղթ բանա դատում են Շուշիի նազատագրողներին, Կատյունեի եւ Ռոբերտ Քոչարյանին եւ ասենք Սերյան Օհանյանին, Խաչատուրովին, այնպես որ դա շատ սիմվոլիկ էր, իրենք հենց իշխանության գալուց հենց մեր բոլոր սիմվոլներին փորձեցին վարքաբեկել, եկեղեցին եւ հաղթանակները եւ հաղթանակած հերոսներին, իսկ որ իշխանությունները ոչ թե Արցախը հանձնվում է, այլ Արցախը հանձնում են։ Իմ կարծիքով Ալիև բանը Փաշինյանը Ալիևի փաստաբանն է, այսինքն նա ըստ էության արդարացնում է Հայաստանի իշխանությունը, արդարացնում է ադրբեջանցիների բոլոր քայլերը, եւ այն ինչ որ կատարվում է այսօր Արցախում, դա կարելի ասել երկրորդ էտապն է, ավելի փափուկ տարբերակը, այսինքն փորձում են Արցախը դարձնել Նախիջևան, եւ այսօր Արցախը պահում են 120,000 մարդիկ, որոնք ապրում են Արցախում։ Այո, Արցախը չեն պահում, է Հայաստանն է պահում։ Իհարկե, Արցախ եւ Հայաստանն են պահում, եւ իհարկե խաղապահ ռուս խաղապահներն են պահում, որտեղ Արցախի իշխանություն որպես այդպիսին գոյություն չունի, ուղղակի զավեշտ է, որ ասենքան Նիկոլի հետ համագործակցած, Նիկոլի հետ նույն ծրագրում եղած Արայիկ Հարությունյանին շարունակեց մնալ Արցախում իշխանություն, Արցախում մնաց նախագահ, ընդ որում աջ ու ձախ մեդալներ են շրջանում, երբեք այդքան այդ ամբողջ առաջի պատերազմի ժամանակ այդքան մեդալ հաղթած այսպես բարդի սինդրոմն է 94 թվականից հետո արկղներով Ադրբեջանում գոյթումներ եւ շքանշաններ են տվել։ Դա նաեւ վարքաբեկում է, դա նաեւ վարքաբեկում է, որովհետեւ Արցախի իհարկե իրենք արդեն ճանաչում են այդ մարդուն ու արդեն ըստ էության ամեն ինչ վարքաբեկում։ Այսօր զավեշտ է, որ ես գիտեք ինչ, Տիկին Թոմասյան, մենք միշտ փորձել ենք իրար հետ պահել էթիկան, բայց գալիս է պահ, որ արդեն ոչ հայհոյանքն է հերիքանում, ոչ էլ ինչ-որ էթիկայի սահմաններն են դառնում են անսահման խախտում։ Ես ուղղակի իմ համար զավեշտ է եւ արցախցիների համար զավեշտ է, որ ասենք այսօր պետք արտողար, բանը ոնց է կոչվում, Արցախի վարչապետը, հա, մարդա, որին ասենք ազգային ժողովի շենքից կառավարության շենք, ասենքան ձեռքը բռնած են բերում, ասենք երկիրը այդ վիճակում, Արցախը այդ վիճակում, ասենքն նշանակում են մեկի վարչապետ, որը ինքը կներեք խնդիր ունի քայլելու, ընդ որում շոու են սարքում, իբր ինքը իրանց բակը մաքրում է, ասենք այդ մարդը, որ մի մետր չի կարողան մի դուն գնել, ասենք զունում ակրում է, ընդ որում պատահական չի, որ հենց ինքն է դարել, որտեղ ինքը նորից սորոսական է, նորից սովորել է Ֆրեդջերի համալսարանում, ասում են ժամանակին նաև Արմեն Սարգսյանը իրեն բավականին հովանավորել է, ըստ ասես դասականը օթում կախված լուրերի, եւ այսօր մենք տեսնում ենք, որ նույն Հայկ Խանոմյանը, ով է Հայկ Խանոմյանը, երբ որ Հայկ Խանոմյանը առաջ անգամ եկել է Արցախ, գրանցվել է Արմեն Գրիգորյանից տանը, հասկանում եք, այսինքն մենք նայում ենք, որ ըստ էության նորից իշխանության մեջ են սորոսականները, Արայիկը այն թուրքերը, այո, թուրքերը, որովհետեւ իմ համար տարբերություն չկա, որովհետեւ թուրքերը մեր համար ավելի կանխատեսելի են եւ հասկանալի մեր համար, եւ ազնիվ են, ուզում ես ենք անցնել դեր գլխին, ազնիվ են, իհարկե, այդ իմաստով, երբ որ մենք տեսնում ենք, որ ըստ էության նպատակա դրված անել այնպես, որպեսզի Արցախին լքի Արցախը, որտեղ եթե այսպես ասում են, չկա մար, չկա պրոբլեմ, ու Արցախին սպառնում է Նախիջևանի ճակատագիր, եթե այդպես շարունակվի, ընդ որում այստեղ ամենազավեշտականը, տեսեք, նույն Արմեն Սարգսյան կոչված նախագահը, որ նույնիսկ գնալուց հետո ինքը դիմեց FIFA-ի նախագահին ֆուտբոլի, ասում էր, որ ես այդ ծրագիրը կապ չունի, որ նախագահ չեմ, կշարունակեմ։ Հիմա Արցախի կներեք, այս վիճակում է, մի բարձի ասում, երբ որ ինքը կանխում էր, որ այդ հայտնի նախտակարը, այո, ողորմելի, չէ, ոնց ասի, ասի, որ հանկարծ մի հատ շփոթվեն ադրբեջանական նավթամուղին խփեն, բա իր փողերը, բա իր պարավի փողերը, հիմա մի բարձի ասում, ինքը ես ուղղակի զավեշտը դիմում է FIFA-ի նախագահի, այս ճիշտ նկատառում, այո, ու այսօր մենք տեսեք, նա եւ կներեք իրան բերողները, իր այդ աշխատածները, հասկանում եք, Քրիստ Բագրատյանը խոսում էր, միկրոֆոնն անջատում են, երբ որ Արմեն Սարգսյանը անունը տալիս էր, հիմա այսօր մենք այդ մոռացել են, կարծես չկա Արմեն Սարգսյանը, պատերազմի ժամանակ քանի անգամ ասաց, ինչի նավթամուղի չեք խոսում, հիմա մենք այսօր խնդիրը հետեւյալն է, Արցախում ես դժգոհ եմ ամբողջ քաղաքական էլիտայից, ձեն ձուն չկա, բոլորը կարծես սենց հանձնվել են, ու այնտեղ կան
մարդիկ, որոնք շատ հայտնի չեն, բայց այդ մարդիկ ասեն փորձում են պահել Արցախը, ել չեմ ասում հասարակ քաղաքացին, ել չեմ ասում այն մարդիկ, որոնք այդտեղ հնարավորություններ ունեին, բայց գնացին շարունակեցին մնալ Արցախում։ Հայաստանը իրոք, ասենք Ալիևը եւ ինչպես սկզբում ասացինք, Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը պասելով են խաղում։ Պասելով են իմաստով, որ այսինքն ինչ արվում է այնտեղ, Նիկոլ Փաշինյանը արդարացնում է եւ իր շուրթերով, եւ ասենք արտգործնախարարի եւ այդ պարլամենտական, այսպես ասած, հայտարարությունների միջոցով եւ իհարկե նախագահի միջոցով, այսպես Վահագն Խաչատրյանի միջոցով, ես չեմ ասում Անդրանիկ Քոչարյան եւ այլ, այդ Գագիկ Մելքոնյան, որը որմելին, ասենք, որ պատմում են նախկին իշխանություններն են մեղավոր, որ նման մարդը միջև 2000-ի հետո գրողի տոցը վռնդեցին իրան։ Հիմա վռնդվեց։ Դե վռնդվեց, որտեղ մարդի մեկին ինքնատատած իշխանությունն է փոխում անցավ այս կողմի վրա եւ ամբողջ այդ ասենք ոնց կարելի է, չէ, այդ այդ գոյանքների հանդուրժ է։ Գոյանք են, չէ, չգիտեմ ինչ։ Հիմա մեր խնդիրը հետեւյալն է, որ այստեղ շատ կարեւոր է, որ Հայաստանի քաղաքական էլիտան փորձի ներազդել այն իմաստով, որ ներգրավել նաև Արցախի, որտեղ այսօր, ինչպես դուք ասեցիք, իրավացիորեն 120 000-ը պաշտպանում են նաև Հայաստանը։ Մենք այսօր տեսնում ենք Սյունիքի միջանցից առաջացավ այդ հարցը, որովհետև մենք չկարողացանք լիովին պաշտպանել Արցախը։ Ճակատագրի հեգնանք դել անմիջապես 1 շաբաթ հետո, 2 շաբաթ հետո Սյունիքը վտանգի տակ է, որ տարիներ շարունակ ասում էին մեր Արցախն է պահում Հայաստանը, ի միջանցք նկատել եք ՀՀՇ-ը խրտնում դրանից, ասենք ամբողջ բանը բավականը, ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը տիկին թող, Լևոն Տեր-Պետրոսյանը իր կյանքում 2 անգամ հանգիստ քնել, մեկ մարտի 1-ին, մեկ էլ Արցախը հանձնեցին։